Ուրեմն փորձենք վերիշենք, ինչի մասին խոսեց Հայկը։ Խոսեց ճշմարիտ գիտության մասին, ճանաչողության մասին, չէ՞։ Եվ խոսեց նաև ժուշկալության կամ ինքնատիրապետման մասին, որը self-control-ն է։ Հիմա որպեսզի լավ պատկերացնենք, թե այս երկուսը ինչով են տարբերվում իրարից, որովհետև երբեմն self-control-ը կարելի է շփոթել համբերության հետ։ Ճիշտ է։ Որտեղ ինչ-որ չափով նման են իրար։ Բայց որպեսզի հստակ լինի, ուրեմն տեսեք, երբ որ պարս օրինակը բերենք, երբ որ պարադան գալիս է ինչ-որ բան պիտի անենք, սխալ է կամ ինչ-որ է, սովորաբար self-control-ը ինչին է վերաբերվում։ Մենք մեզ պիտի տիրապետենք այն ժամանակ, երբ որ ինչ-որ սխալ բան պիտի անենք, կամ ավելորդ բան պիտի անենք, կամ անպետք բան պիտի անենք, անտեղի։ Ուրեմն, բայց կարիքը նրան է, որպեսզի կարողանանք մեզ տիրապետենք։ Տիրապետեցինք, չարեցինք այդ բանին։ Տարբերությունը համբերության և ինքնատիրապետման այն է, որ երբ որ պահը բարական եկավ, տիրապետեցինք, հետո համբերությամբ պիտի հարատևենք։ Այդ ինքնազսվում է։ Այո։ Չանելու մեջ պիտի հարատևենք։ Օկե։ Ուրեմն տեսեք, մեր երկու այսօրվա խոսակցությունը թեմաները կլինեն համբերությունը եւ Աստված պաշտությունը, եւ արդեն հավանաբար տեսաք, որ այս ամեն ինչը հերթականությամբ է դրել առաքյալը, որովհետեւ նշանակություն ունի, իրար հետ կապված է։ Սկսենք նայած, որ Աստվածաշունչը, երբ որ կարդում ենք, բազում տեղեր ենք տեսնում, մասնավորապես նոր կտակարանի մեջ, բազում տեղեր ենք տեսնում, որտեղ առաքյալը կամ առաքյալները խոսում են համբերության մասին։ Ուզում մի քանի այստեղ մաս կարդամ, որպեսզի ուղղակի վերհիշենք ու ընդհանուր համբերության մասին կոնտեքստը պատկերացնենք ինչպիսին է։ Նախ պետք է շեշտենք, որ համբերությունը որպես այդպիսին աստվածային շնոր է մարդկանց, բայց նաև միաժամանակ աստվածային հատկություն է։ Աստված ինքը իր էությամբ համբերատար է ակել։ Ոնց որ ասում ենք, Աստված սեր է, Աստված բարի է, խաղաղություն եւ այլն, ուրեմն նույն այս որակը բխում է գալիս է Աստծոս, Տիրոջից, Քրիստոսից։ Մի քանի բան էստեղ կարդամ, որպեսզի պատկերացնենք ինչ տեսակ է խոսքում։ Ուրեմն երբ որ խոսում ենք Աստծո համբերության մասին, այստեղ Պետրոս առաքյալը նույնիսկ երկրորդ Պետրոսի մեջ ասում է, Տերը չի ուշացնի իր խոսքումը, ինչպես կարծում են ոմանք, թե ուշացած է, այլ համբերատար է ձեր հանդեպ, քանզի չի ուզում, որ որևէ մեկը կորստյան մարտվի, այլ ուզում է, որ ամենքը ապաշխարեն։ Հա՞, ուրեմն Աստված իր համբերատարությունը կամ Աստծո համբերատարությունը, համբերությունը ինչի համար է գործածվում, միայն եւ միայն մեր օգտի համար։ Չէ՞։ Մեկ ուրիշ տեղ, եթե Աստված ուզենար բարկությունը ցույց տալ եւ հայտնի դարձնելի զորությունը, նա համբերեց մեծ համբերատարությամբ կորստյան համար պատրաստված բարկության առարկա անոթների հանդեպ, որպեսզի հայտնի դարձնի իր պարքի հարստությունը ողորմության արժանացած անոթների վրա, որոնց պատրաստեց պարքի համար։ Ուրեմն տեսնում ենք, որ մենք մարդիկ ընդհանրապես մեղավոր լինելով արթնացնում ենք նրա բարկությունը, որովհետև նրա բարկությունը արդար է, չէ՞։ Երբ որ նա բարկանում, արդար է բարկանում, որովհետև մենք ուղղակի երբ որ գիտակցենք ինչ է արել Աստված մեր անունը, Քրիստոսին, իր որդուն, զոհաբերում է մարդկանց համար եւ այլն, եւ մենք համառությամբ էլի մեղք ենք գործում, իհարկե դա բարկություն կառաջացնի։ Բայց այդքանով հանդերձ նա իր ինչ ասում է այստեղ, ասում է բարկության առարկա անոթների հանդեպ, բարկության առարկա ենք մենք իր համար։ Չէ՞։ Բայց ինքը այդքանով հանդեպ, որպեսզի հայտնի դարձնի իր փառքի հարստությունը, փառքի իշխանը, որի մասին Հայկը խոսեց, իր փառքի հարստությունը ողորմության արժանացած անոթների վրա, այդքանով հանդերձ, չնայած մենք իրեն վարկացնում ենք, ինքը մեզ ողորմություն է շնորհում եւ իր համբերատարությամբ մեզ, մեր նկատմամբ ողորմությունը արտահայտում է եւ պատրաստում է մեզ փառքի համար, իհարկե մեր համաձայնությամբ եւ մեր համագործակցությամբ։ Եվս մեկ համար, ուրեմն վստահելի եւ ամենայն ընդունելության արժանի է այս խոսքը, սա Պողոս առաքյալը Տիմոթեոսին ուղղված նամակի մեջ ասում,
վստահելի եւ ամենայն ընդունելության արժանի այն խոսքը, թե Քրիստոս Հիսուս աշխարհ եկավ փրկելու մեղավորներին, որոնց գլուխը ես եմ, Պողոս առաքյալը այս դեպքում, եւ ողորմություն գտա նրա համար, որ Հիսուս Քրիստոս նախի մեջ ցույց տվեց իր ամբողջ համբերությունը, որպես օրինակ նրանց, որ պիտի հավատան իրենց հավիտենական, իրեն հավիտենական կյանքի համար։ Պողոս առաքյալի պատմությունը գիտենք, չէ՞։ Մինչև Պողոս առաքյալ լինելով էր Սողոս, ի՞նչ էր անում։ Հալալից քրիստոնյաներին։ Դահիճ էր նա։ Գնել հավաքում էր բոլոր քրիստոնյաներին իրենց հավաքույթի պաշտամունքի վայրերից եւ հալածանքի էր ենթարկում, շատ խիստ, շատ խիստ, որտեղ ինքը ի՞նչ են ասում, ֆանատիկ էր։ Այո։ Ֆանատիկ, շատ նվիրված, շատ ծայրահեղական, կրոնավոր, կրոնական մեկներ ինքը փարիսից։ Անշուշտ, անշուշտ։ Եվ Աստված սա օգտագործեց, նա իր համբերատարությամբ սպասեց, իր ողորմությունը արտահայտեց առաքյալի նկատմամբ, դարձրեց հեթանոսների առաքյալը, եւ տեսնում ենք, թե ինչպիսի մեծ հրաշքներ ու աշխատանք կան կատարել։ Ուրեմն տեսեք, մոտավորապես պատկերացրեցիք Աստծո համբերությունը ինչպիսին է, ու կանդրադառնանք դեռ նորից դրան, բայց երբ որ ավետարանը կարդնենք, մասնավորապես այստեղ Պետրոս առաքյալի թուղթը, ուրեմն համբերություն բառը, համբերատարություն բառը բուն հունարենի մեջ մի քիչ տարբեր է, տարբեր այսպես որակներով է արտահայտվում։ Ես մա քարտինա, ասենք Աստված համբերություն որ բոլոր ֆերդով է, այն մահացածները որ շատ չարեն գործը, նրանք էլ ֆերդով է։ Դրան կանդրադառնամ, ընթացքում կպատասխանեմ Ռուբի ջան։ Ուղղակի միտքը այստեղ շարունակեմ։ Ուրեմն տեսեք, արտահայտման մի քանի ձևով համբերությունը։ Պետրոս առաքյալը երբ որ խոսում է հարատևության համբերություն, որը որ գործածվում է նեղությունների, հալածանքների եւ դժվարությունների մեջ։ Հարատևություն, բայց ընդհանուր առմամբ համբերությունը երբեմն նոր պատկանի մեջ մի քանի այսպես ոնց որ միտք է արտահայտում, որոնք են դոգունություն, անընկճելիություն, հարատևություն, երկայնամտություն, եւ սրանք բոլորը համբերության պտուղներն են, հետևանքներն են։ Լավ։ Ուրեմն ասացինք, որ այստեղ Պետրոս առաքյալը խոսում է սրա համար։ Ուրեմն ամենամեծ վառ օրինակը Աստվածաշնչի մեջից համբերատար անհատը ով կլինի։ Հովի օրինակը շատ լավ է, շատ դասական օրինակ է, ոնց որ ասում են, բայց անշուշտ ամենամեծ առաջին օրինակը ինքը Տերը Հիսուս Քրիստոսն է, չէ՞։ Ինչու՞, որովհետև տեսնենք ինչ արվում իր ամբողջ առաքելության ընթացքում, երբ որ քարոզում է շրջում է քաղաքներով, գյուղերով, խոսում է Փարիսեցիները եւ մյուս կրոնավորները, Սադուկեցիները եւ մնացածը, ամեն տեսակ խոչընդոտներ նրա առաջ բերում։ Ամեն տեսակ անընդհատ կգան փորձելու համար, հարցեր կտան նրան, այն provocate անելու համար, sense կբզբզեն ինչ որ բաներ։ Անշուշտ Աստուն ոչ մի կերպ չես կարող դե փորձության մեջ գցել։ Ամեն տեսակ իրանք պարտվեցին։ Բայց օրինակները հետաքրքրին, ամենա ուժեղ իր փորձության շրջանը երբ եղավ Քրիստոսին։ Խաչին վրա։ Անշուշտ վերջին ավագ շաբաթվա ընթացքում տեսնենք ինչերի մեջ անցավ Տերը, չէ՞։ Չնայած ինքը Պետրոս առաքյալին ասում է՝ Պետրոս, սուրդ վարդիր, որովհետև եթե պետք լինի այս պահին, կանչեմ լեգիոնները կգան, այստեղ կմաքրեն սաղ։ Խոշի չի մնա այստեղ։ Հասկանում եք, բայց այդքան իշխանություն, այդքան հզորություն, այդքան կարողություն ունենալով Տերը նախ գնում է իր խոնարհությամբ Հոր Աստծուն, աղոթում է, ասում է, եթե հնարավոր է, այս բաշակը ինձանից տար, բայց ինչպես որ քո կամքն է, թող այդպես լինի, ու համբերատարությամբ գնում է մինչև վերջ, ու այս ընթացքում արտահայտում է բոլոր այս պտուղները, որոնց մասին խոսեցի, տոկունություն, անընկճելիություն, հարատևություն, երկայնամտություն, չէ՞, երկայնամիտեր, երբ որ նրան փարիսեցիները խաչի վրա ինքը խաչված, ասացին, գիտես ինչ, եթե Աստված ես կամ Աստծո որդին ես, ինչի խաչի վրա ես։ Երկայնամիտեր, ներողը ինչ ասեց։
Այսօր Հայկը ասեց։ Երիները, որտեղ չգիտեն երիները։ Երկայնա մտությունն է, չէ՞ սա։ Ինչևէ, օրինակները շատ շատ են։ Ուրեմն ասացի, որ պիտի նմանվենք Տիրոջը։ Սա մասին վկան է ինքը Քրիստոսը, ինքն է մեզ թելադրում սա։ Ասում է, «Ապ կատարյալ եղեք դուք, ինչպես որ ձեր երկնավոր հայրն է կատարյալ»։ Այսինքն մեր նմանությունը պիտի լինի Աստծո նման։ Պիտի փորձենք նմանվենք նրան։ Հետաքրքիր, բայց մի օրինակ։ Ուրեմն շատ հեշտ է, գիտեմ, երբ որ ասում ենք Քուրիկ ջան, կամ էս երեխայրս, նմանվի Քրիստոսին, չէ՞, շատ հեշտ է ասելը, բայց դժվար է նմանվելը, գործողությունն է շատ դժվար, ուստեղ ինչ պիտի անենք, որպեսզի սա լավ պատկերացնենք այս գործողությունները, ես մի օրինակ ասեմ, բոլորս թինեջերների հետ առնչություն ունենք, չէ՞, միգուցե մեր տանը թինեջեր կա ապրող, կամ թորնիկ, կամ որդի, կամ դուստր, կամ ուղղակի ինչ-որ կերպով առնչվում ենք, աշխատանքի վայր և այլն։ Ուրեմն, երբ որ երեխաները հասնում են այս շրջանին, պատանեկության, ինչ-որ ռոլ մոդելներ են սկսում փնտրել, մարդկանց են, հերոսների են սկսում փնտրել, ու այսօրվա մշակույթը իրանց թելադրում է, որ քո հերոսը կարա լինի, ենթադրենք, ասենք ով ավելը, Justin Bieber, կամ ասենք Kobe Bryant, բասկետբոլիստա, չէ՞ հայտնի, կամ ասենք որից է մի դերասան, երբ որ հերոսներին իրանց գտնում են, ինչ են անում, փորձում են նմանվել, բայց ոչ թե նմանվել, այն նմանակ է, ու նմանակումը լինում է արտաքուստ սովորաբար, ներքուստ չես կարա ինչ-որ մեկին նմանակ ես, նմանակումը լինում է արտաքուստ, ինչ են անում, հագնվում են սրանց պես, տեսլեք այս տղայի սանրվածքը, այսպես մի տեսակ որ կար, բոլորը այդ ովքեր որ իրեն երկրպագունները, այդպես էին անում մազերը, տաբատը այստեղից էր հագնում, հիմա Պողոսնորը կտեսնեք, տաբատը սենց կեսից կախված քայլում են, ու սենց, ասեմ, տարօրինակ բան էր, բայց անում են, չէ, բայց ինչպես են նմանվում երեխան ծնողներին իր, հետաքրքիր է, չէ, սրանց նմանակում են իրանք, բայց ծնողներին նմանվում են, և նմանվում են երբեմն, ոչ թե երբեմն, այլ հիմնականում առանց իրենց կամքի, որովհետև երբ որ երեխան ծնվում է, ծնվում է, կրում է իր մեջ ծնողի գեները, չէ, բնական, գեները ինչ են թելադրում, մազերի գույնը, դիմագծերը, աչքերը, կազմվածքը, կառուցվածքը, չէ, կարողությունները ֆիզիկական, ուրեմն ոչ միայն երեխան այս դեպքում արտաքուստ է նմանվում ծնողների, այլ նաև ընթացքում, երբ որ նա սկսում է մեծանալ, Հայկը ասեց, երբ որ երեխան ծնվում է, սկսում է ճանաչել, և առաջին անմիջական իր ճանաչելու անձինք իր ծնողներն են, ինչ է սկսում ճանաչել ծնողների մեջ, ծնողի խոսելը, աշխարհայացքը, երեխան երբ որ մեծանում է, ակամայից նույնիսկ մեկը տեսնես, ասենք, զավակը հորպես է քայլում, ակամայից սկսում է քայլել հորպես, օրինակ հայրս երբեմն որ նստում է բազմոցին, TV-ն նայում, սովորություն ունի, ձեռը չգիտես ինչի էսպես է դնում, տարօրինակ բան է, բայց այս տարօրինակությունը ինձ էլ է անցել, չգիտես ինչի, հա, չես գիտակցում, մեկ էլ ինձ բռնում է այդ պահին, որ ձեռքս այստեղ էսենց դրել եմ, նայում եմ, ինչու է, նույնիսկ այդ աստիճան նմանություններ կա, բայց հետաքրքիրը որն է, որ այս ամեն ինչից բացի աշխարհի հետ շփվելու միջոցներն է երեխան սովորում ծնողներից, այսինքն ոնց խոսա մարդկանց հետ, իր հարաբերությունները ոնց կազմի, ազնիվ լինի, խաբեբա լինի, չէ, այս նույնիսկ բարոյական հատկություններն է ձեռք բերում ծնողներից, տեսեք, ստեղ օրինակը այսպես է, այս երեխան եթե որդ լիներ, կարծում եք հետաքրքրությունները իր նույնը կլիներ, ինչ որ ես մարդուն եմ, դաստիարակները որոշակի արդեն սքեջուլով են պահում ու որոշ բաներ պարտադրում են իրան, երեխան մեծանում է իր հոր հետ կամ մոր հետ, և սովորում է հոր սիրած սովորությունները,
հաբիները կապվում է ինչ-որ բաների հետ, չէ՞։ Ուրեմն տեսեք, հիմա երբ որ վերադառնում ենք նմանությանը, նույնը մեր մոտ է։ Պողոս Առաքյալն, ուրեմն Կորինթացիներին, առաջին թղթի մեջ ասում է, «Եվ ես, եղբայրներ, չկարողացա խոսել ձեզ հետ իբրև հոգևորների հետ, այլ խոսեցի իբրև մարմնավորների հետ, իբրև մանուկների ի Քրիստոս, կատ տվեցի ձեզ և ոչ կերակուր, քանի որ դեռ կարող չէի, կարող էլ չէիք, և հիմա էլ կարող չեք, քանզի դեռ մարմնավոր եք»։ Այստեղ մարմնավոր լինելու մասին էլ է խոսում, մի քիչ հետո դրա մասին էլ կխոսեմ, ուրեմն տեսեք, ասում են, որ դեռ կատ եմ ուտում։ Սերգեյը այսօր, ուր է Սերգեյը, չէ՞ եկել։ Հա, Սերգեյը այսօր ասեց, ինչպես ենք, չէ՞ նման, այդ սրա մասին խոսվեց, ու այս նմանությունը, այս հոգևոր աճը այստեղ է։ Երբ որ մենք դառնում ենք քրիստոնյա, մենք սկսում ենք աճել։ Հայկն էլ խոսեց այս դրա մասին։ Մենք սկսում ենք աճել, մանուկ ենք դեռ, երբ որ մեծանում ենք, մեր ուտելու կարողությունները փոխվում են, դրան զուգահեռ մեր մարմնական, մեր ֆիզիկական կարողություններն են փոխվում, որովհետև մանուկը չի կարա այս սեղանը բարձրացնի, մեծը կարա, միգուցե երկաթ սեղան կարա բարձրացնի, մեր կարողություններն են փոխվում, և մեր ընդհանուր ամբողջ կյանքն է փոխվում։ Հիմա նույնը այստեղ է, բայց համբերությունը և նմանությունը ինչի համար եմ ասում այստեղ։ Ուրեմն տեսեք, կարդամ այս մասին։ Տերտուլիանոսը եկեղեցու հայրերից է, հետաքրքիր համբերության մասին այսպես քարոզ կամ աշխատություն ունի, հետաքրքիր բան է ասում, ուզեմ ուղղակի կարդամ, ասում է, ամեն տեսակի մեղքը սկսվում է անհամբերությունից, նա ով անհամեստ է, ուրեմն նա անհամբեր է համեստության նկատմամբ, նա ով կեղծավոր է, նա անհամբեր է անկեղծության նկատմամբ, մարդը, եթե չարհամարի, չհարատևի բարու մեջ, ապա նա անպայման կդառնա չար։ Նա նաև ավելացնում է, ասելով, թե ով համբերատար է, նա հնազանդվում է Աստծուն, և ով անհամբեր, նա հնազանդվում է Սատանային։ Պարզ բան է, չէ՞։ Անշուշտ։ Ուրեմն, խոսեցինք հորը նմանվելու մասին, և երբ որ խոսում ենք նրա կատարելության մասին, Քրիստոս ասում է, եղեք ձեր որպես կատարյալ, ինչպես որ ներուսում, ինչպես որ ձեր երկնավոր հայրն է կատարյալ, ուրեմն կատարելությունը համբերության մեջ, նախ չարից հեռու մնալն է, և երկրորդը կատարելությունը համբերության մեջ, փրկության մեջ առաջ գնալն է։ Նորից այստեղ Տերտուլիանոսը հետաքրքիր ևս մեկ միտք ասում, ասում է, եթե ցանկանում եք կատարյալ լինել որևէ ոլորտի կամ մասնագիտության մեջ, ոլորտ և մասնագիտությունը ես եմ ապնասել, օֆիսի հստակ, ապա դրա համար անհրաժեշտ է գործադրել համբերություն, օրինակները բազում են, եթե ուզում եք լավ սպորտսմեն լինեք, լավ բասկետբոլ խաղացող, պետք է համբերատար լինեք և վարժվեք, անընդհատ վարժվեք, համբերությամբ, երեք օրում չես կարա դառնաս անհրաժեշտ, հարայտ ասելով լավագույն խաղացող, չէ՞։ Ուրեմն տեսեք, ու Տերտուլիանոսը շատ խիստ է խոսում սրա մասին, շատ խիստ, այսինքն, եթե համբերատար չես, եթե համբերատար ես ծառայում ես տիրոջը, եթե համբերատար չես, ծառայում ես կամ հնազանդվում ես Սատանային, իսկ որնա համբերության հակառակ, ոնց որ Տերավիթը խոսեց, 7 առաքինությունները և դրանց հակառակը 7 մանցու մեղքերն են։ Հիմա համբերության հակառակը որն է։ Անհամբերությունը, չէ՞։ Համբերության պտուղները որոնք են, ով ինչ կարա ասի, ասենք, եթե դուք ձեր փորձառությունից, այսինքն կարաք ինձ ասեք, երբ որ համբերել եք, ինչ-որ բանի մեջ հարատևել եք, ինչ արդյունք եք ունեցել, հաջողություն ինչում, օրինակ եմ,
Օրինակ համբերության արդյունքում զերծես մնացած միջաբանությունից մեկ զարված սուր հարաբերությունից որը ենթակում ինչ-որ սուր վիճակներից միջաբան համբերատարը սովորել ես նա մասնագետ ես դառնում ուրեմն տեսեք ժողովուրդ ջան շատ ճիշտ է իսկ անհամբերության պատճառները որոնք են գորուստ գորուստ մեկ Կռիվ ասես, չարություն, ջղայնություն, չէ՞, բան չէր կարա կանել, նույնիսկ, կարա հասնի են աստիճան, այդ դիմացինի տասը սպան ես անաս, այդ պահին ուղակի սենց բրնկվես, ու դիմացինին հանկարծ վնաս պատճառես, ու ան վերադառնալի բանադա, հասկանում եք, ուրեմն տեսեք, Բայց մենք ինչ պիտի անենք, պիտի հետապնդենք անգլերեն ասած chase, չէ՞, պիտի վազենք համբերության պտուղները քավելու հետևից։ Սրանք, գիտեք, երբ որ համբերատար ենք, ստեղ ուրեմն ասում է, նորից եկեղեցի հայրերից մեկը, սխալ գործելու հավանականությունը նվազում է։ Երբ որ համբերատար եք, սխալ գործելու հավանականությունը նվազում է։ Մենք դառնում ենք կարեկից, ողորմած, Եվ խոնար, մնացածը ուզում եմ ստեղ կարդալ, Պողոս Առաքյալը ասում եմ, ուրեմն հավատով արդարացված խաղաղություն ունենանք Աստծո հետ մեր Տեր Հիսուս Քրիստոսով, որի միջոցով էլ կարողացանք հավատով մերձենալ այն շնորհին, որի մեջ եւ կանք եւ պարծենում ենք Աստծո փառքի հույսով։ Եվ ոչ միայն այսքանը, այլև պարծենում ենք մեր նեղությունների մեջ եւս, քանզի գիտենք, որ նեղությունները համբերություն են բերում, համբերությունը փորձառություն եւ փորձառությունը հույս։ Այսօր Հայկն էլ խոսեց դրա մասին։ Չէ, երբ որ ասես ճնշեք ձեր մարմինները, Պողոս Առաքյալը ասում է ճնշեք ձեր մարմինները, որպեսզի դրա մեջ դուք օգուտ ունեք այդ ճնշման մեջ, Պարքի օրինակը վերեց։ Նույն այստեղ ասում է համբերությունը ինչ ա բերում։ Համբերությունը բերում է փորձառություն։ Փորձառությունը ինչ ա նշանակում։ Փորձառությունը նշանակում է հոգևոր աճ, հոգևոր հասակ։ Չէ՞, ու դա միայն եւ միայն տեղի ա ունենում ներքուստ, մեն ներսն ա տեղի ունենում։ Երբևէ լսել եք, սա անհամբերության օրինակ է, երբևէ լսել եք համբերության բաժակ արտահայտությունը, հա՞, հիմա այստեղ էս նկարը տեսնում եք։ Հա, մեկի համբերությունը ինչքան շատ ա, մեծ բաժակ ա, մեկին մեկ փոքր։ Որն ա ձեր համբերության բաժակ ա։ Առաջից առաջինը, մինչև Բայց ինչ է 400 դրել, այդի։ Ինչու է 400? Հարաբերական է, կարա 100 ա։ Տարբեր չափեր են։ Ճիշտ է, որոշես քո չափը։ Ես հաճույքը իրեն մենք ենք։ Քա շատ ու քա ավելի ներքան մոտ, ներքանկատ մոտեցում։ Հա, հիմա ես աչից առաջին դա, Վալերիան, ցավը։ Աչից առաջինը։ Ով կա, որ իր համբերությունը այս առաջի բաժակն ա։ Ով կար ասի, որ ես համբերությունը ես ա։ Մարդիկ կան, որ ասում են սա է, չէ՞, առաջին բաժակ։ Բայց, ժողովուրդ ջան, լսեք։ Բայց տեսեք, հետաքրքիր այսպիսի մի բան կա։ Լսել եք, որ ասում են համբերության բաժակը լցվեց։ Աստծո համբերությունը ասեցինք, որ կատարյալ է։ Իսկ ուրիշ կերպ ոնց կարանք ասենք։ Այսինքն եթե այսպես չափանիշներով փորձենք սահմանել, անսահման է, չէ՞։ Հիմա Քրիստոս ասում է, եղեք կատարյալ, ինչպես որ ձեր երկնավոր հայրն է կատարյալ։ Եթե սա իրար միացնենք, տրամաբանությունը ինչպեսին պիտի լինի։ Մեր մերն էլ անսահման։ Մեր բաժակը ինչպեսին պիտի լինի։ Առաջինը փոքր մեջ ես։ Անսահման։ Միգուցե չկարողանանք դրան մասնակցել, չնայած պետք է, բայց ժողովուրդ ջան, իրական մեր համբերության բաժակը եթե այսպես լինի, չէ՞, բաժակը, Քրիստոնյայի համբերության հասը կամ բաժակը, տեսնեք ինչ մեծ է, ուրեմն տեսեք, համբերությունը ինչի նկատմամբ արդեն խոսեցինք, փորձությունների, դժվարությունների, չէ՞, ուրեմն տեսեք ինչ ասում առաջին Կորինթացի մեջ Պողոս Առաքյալը։
Բայց հավատարիմ է Աստված, որ ձեզ ավելի փորձության մեջ չի գցելու, քան կարող եք տանել։ Այլ փորձության հետ փրկության երկել է ցույց տալու, որպեսզի կարողանաք համբերել։ Համբերել։ Հաներություն, Հակոբոս Առաքյալը իր ընտանական թղթի մեջ ասում է. Երանելի այն մարդը, որ համբերում է փորձության, որովհետև եթե փորձության մեջ հաստատ լինի, կստանա կյանքի պսակը, որտեղ խոստացավ իրեն սիրողների։ Այստեղ հակասություն տեսնում եք։ Ոչ թե խոսքերի մեջ, այլ ասենք համբերության մեծ բաժակ ունենալու և փորձության չափ լինելու միջև հակասություն կա, թե չէ։ Այսինքն եթե մենք մեր փասը մեծացրեցինք, մեծ բաժակ դարձրեցինք, միևնույնն է, փորձությունները կարողան մենք համբերենք, համբերենք, համբերենք։ Սա երբեք չի նշանակում, որ մենք պետք է դադար տանք մեր բաժակը մեծացնելու մեջ։ Մենք անընդհատ համբերության վրա պետք է աշխատենք, այլ բաժակի մեծացնելու վրա պետք է աշխատենք։ Կարելի է այդպես ասել, ինչի՞ չէ։ Բայց համբերության բաժակ։ Համբերության բաժակը։ Եթե նորից գալիս ենք հոգևոր աճի գաղափարին։ Պետք է ամեն ջանք թափենք, որտիսի առաջ գնանք։ Հայրս այդ օրինակը, հոգևոր կյանքի մեջ առաջ գնալու օրինակը միշտ վերում էր այսպես, մարզիկի օրինակով։ Ասում եմ, երբ որ մանուկը weightlifting-ը գիտեք, չէ՞ ինչ այս հատ էսնա։ Այ, ծանրամարդը։ Երբ որ պատանին կամ երեխան սկսում է ծանրամարդով զբաղվել, սկսում է փոքր քաշերից։ Չես կարա գնաս Յուրի Վարդանյանի ռեկորդը ինչքան է 400 ենթադրենք 405 կիլոգրամը չես կարող բարձրացնել, չէ՞, ի՞նչ պիտի անես, աստիճանաբար բարձրացնես, չէ՞, այդ կաթի մասին որ խոսում ենք, ուրեմն տեսեք, աստիճանաբար պիտի վարժվենք, եւ վարժվելու ընթացքում տարիներ ատևում, տարիներ համբերություն, հարատևություն եւ ի վերջո այս փոքրիկ մանկիկը որտեղ է հայտնվում։ Օլիմպիական չեմպիոն, չէ՞։ Դարձյալ եթե օլիմպիական խաղերը հոգևոր ասպարեզի վերացենք, ի՞նչ կկոչվի այս վայրը։ Եպիսկոպոս։ Չէ, վայրը Օլիմպիկ։ Դրա։ Այո, երկնային թակավորությունը։ Պետք է, եթե մենք հարատևենք մեր պարապմունքի մեջ, մեր վարժանքի մեջ, մենք կդառնանք այսպիսին, Քրիստոսի կատարյալ հասակին կհասնենք, սրբության կհասնենք եւ կհայտնենք այստեղ, չէ՞։ Ուրեմն տեսեք, ասումա Պողոս Առաքյալն, Պետրոս Առաքյալը նորից, երկրորդ Պետրոսի մեջ, այստեղ ասումա, երբ դուք այս շնորներ ունենաք եւ սրանցով հարստանաք, սրանք ձեզ դատարկ եւ անպտուղ չեն թողնի մեր Տեր Իսուս Քրիստոսի մասին ձեր ունեցած գիտության մեջ։ Այսօր Հայկը սրա մասին խոսեց, գիտությունը։ Համբերությունը Աստծո տված բոլոր շնորհների հետ միասին պետք է բազմապատկենք։ Ոչ միայն համբերության թասը պիտի մեծացնենք կամ բաժակը, այլ պիտի մեծացնենք նաև բոլոր մնացած այշնորների առաքինություն, եղբայրասիրություն, սեր, որի մասին որ խոսում է։ Բայց ոչ միայն նաև սա, այլ մեկ ուրիշտեղ Պողոս Առաքյալը խոսում է հոգու պտուղների մասին, նույն առաքինությունները, ու ասում է, իսկ հոգու պտուղն այս է՝ սեր, խնդություն, խաղաղություն, համբերություն, քաղցրություն, վարություն, հավատարմություն, հեզություն, ժուշկալություն, այսպիսի բաներին օրենք չկա։ Տեր Ավետիսը առավոտը դրա մասին էր խոսում։ Որովհետև իսկ նրանք, ով քրիստոնյաներ են, խաչն են հանում իրենց մարմինները կրքերով եւ ցանկություններով հանդերձ, եթե ապրում են հոգով, ըստ հոգու էլ ընթանանք։ Չէ՞, տեսնում եք, ասում եմ, հավատություն եւ այսպիսի բաների օրենք չկա։ Այսինքն, երբ որ մեր հոգեոր աճը ընթանում է, Տեր Ավետիսը այսօր ասեց,
փոփոխությունը ներքուստ է կատարվում։ Եվ այդ բարի գործերը նորից երբ որ այսօր ինքը դառնեն ոչ թե պայմանական, որ պիտի ես գործը անես, հաշվապահությամբ չզբաղվես, այլ դառնում են հետևանք։ Մեր ներքին վիճակի արտահայտությունն է դա։ Չէ՞։ Անհրաժեշտ է մտքում պահել, որ Պետրոս Առաքյալը այս շնորհերը թվելուց հետո շեշտում է, որ պետք է հարստանանք սրանցով։ Համբերությունից հետո նա խոսում է Աստված պաշտության մասին։ Ո՞նց ենք կապում այս երկուսը։ Ինչպես կարող ենք կապել։ Կապ տեսնում ենք համբերություն եւ Աստված պաշտություն։ Նախ փորձենք հասկանալ հիմա Աստված պաշտությունը ասելով ի՞նչ ենք հասկանում։ Աստված փորձենք բաղդատել։ Մի բառ է ինքը, բայց բաղդատել արմատները տեսնենք։ Աստված պաշտություն։ Այսինքն Աստուն պաշտելու ձև, չէ՞։ Բայց Աստված պաշտությունը, քանի որ մենք տիրոջ հետ անձնական, անհատական personal կապի մեջ ենք, չէ՞։ Ուրեմն դա մեր հարաբերությունն է տիրոջ հետ, չէ՞։ Աստված պաշտություն, երբ որ ասում, պիտի հասկանանք հարաբերություն Աստծու հետ։ Երբ որ Պետրոսը նորից Պետրոս Առաքյալը այստեղ ասում է, որ պիտի աճենք եւ զարգանանք բոլոր այս առաքինությունների մեջ, ուրեմն Աստված պաշտությունը, Աստված պաշտում մեր հարաբերությունը Աստծու հետ եւ համբերությունը, հիմա փորձենք այսպես, ո՞նց են կապվում Աստված պաշտություն կամ հարաբերություն Աստծու հետ եւ համբերություն, ո՞նց են կապվում։ Եվ հիշենք համբերության պատուգները որոնք էին։ Երկայն ամոթություն, տոկունություն, այդ հետևողականություն, չէ՞, սրանք են համբերությունից բխողները։ Ուրեմն տեսեք, ճիշտ եւ ամուր առողջ հարաբերությունների համար անհրաժեշտ է համբերություն, չէ՞։ Համբերությունից ինչն է բխում։ Վերևը երբ որ կարդացին, տեսանք, որ Աստված երբ որ համբերում է, նա իր համբերության միջոցով իր ողորմությունն է արտահայտում, չէ՞։ Երբ որ ողորմած ենք, համբերատար ենք մարդու նկատմամբ, ամիսի նկատմամբ, երող ենք, չէ՞։ Մեր հարաբերությունները սկսում են ավելի մտերմանալ, սեր է, չէ՞։ Երբ որ մտերմանում ենք, հիմա որպեսզի հարաբերություն հասկացությունը լավ պատկերացնենք, չնայած այսօր մոտարապես օրինակը տվեց Հայկը, ում հարցն է պատկերված Խավերի Սերգեյի, բայց մի հատ եմ ուզում օրինակը բերեմ, տեսեք։ Ուրեմն սրանք այդ բաներն են, որոնց վրա կառուցվում է հարաբերությունը, չէ՞, սեր, հույս, հավատ, երկյուղ, համբերություն, խաղաղություն, ողորմություն, եղբայրասիրություն, բայց հարաբերությունները նախ ո՞նց են սկսվում ընդհանրապես։ Ոմն երիտասարդ փողոցով քայլում է, հանկարծակի տեսնում է մի գեղեցիկ օրիորդ։ Օրիորդին տեսնում է, կայծը վառվում է, կայծը վառվում է, սկսում է ինչ-որ բան, չէ՞, արթնանում մեջը, հետաքրքրվում է, տեսնես ո՞վ է սա, նա սկսում է պրպտել, նայում է, տեսնում է, նախ սկզբից ուղղակի արտաքուստ, գրավիչ էր, հետո սկսում է փնտրել, տեսնում է ովը, անունն է իմանում, իմանում է որտեղ է սովորում, իմանում է որտեղ է աշխատում, իմանում է որտեղ է ապրում, իմացավ, հետո փորձում է տեսնի արդյոք, պետք է հայաստանյան մեթոդներն եմ ձեզ ասում, էլի, հետո փորձում է իմանալ ընկերուհի թե չէ, available or not, հետո տեսնում է, որ չէ, առաջարկություն ունի կամ միջոց է փնտրում, որ ծանոթանա, ծանոթացավ, հետո երբ որ ծանոթացավ, իրար հետ ընկերացան, ի՞նչ է տեղ ունենում, ուրեմն փորձում է ճանաչել, ի՞նչ նախասիրություններ ունի օրիորդը, չէ, ի՞նչ երաշտություն է սիրում, ի՞նչ գույն է սիրում, չգիտեմ, ի՞նչ խոտ է սիրում, ի՞նչ ուտեստ է սիրում, հերթով մի հատ նոր աշխարհ է բացահայտում իր համար, չէ, սա սկիզբն է, ինչքան փորձենք մաքուրի մեջ պահել։ Հետո Ժողովուրդ ջան, տեսեք, երբ որ այս հարաբերությունը աճում է, այսօր Դավիթը, որովհետև շատ կապված է իրար հետ, անընդհատ ուզում եմ ուղղակի, որպեսզի կապեք ընդհանուր իրար հետ, երբ որ հարաբերությունը աճեց,
սիրո միջոցով, չէ, հիմնվեց սիրո վրա, տեսնում եք այստեղ, սեր, հույս, հավատ, հիմնվեց սիրո վրա, եւ տեղի ունենում ամուսնությունը։ Ուրեմն, այստեղ ամենակարևորը ո՞րն է, ամուր եւ առողջ հարաբերություններ ունենալու համար, ի՞նչ է անհրաժեշտ։ Սեր, ուրիշ, վստահություն, հավատ, դիմացինի նկատմամբ եւ հույս, չէ՞։ Տեսեք, երբ որ այս ամեն ինչը տեղի ունեցավ, պահեր լինում են, իմացել եք, զույգերի, որ հանկարծակի իրանց հարաբերությունները կտրվեցին, գնաց։ Ինչն է պատճառը լինում։ Հարաբերություն չունեցան։ Նշանակում է, ինչ-որ միտեղ սխալ գնացին, չէ՞։ Դա կարա լինի եսը, դա կարա լինի անհամբերությունը, դա կարա լինի ուղղակի, ասենք, անտարբերությունը։ Ինչի՞ կարա միատ խելքի բացակայությունը։ Դա էլ կարա լինի։ Այո, տգիտությունը, ինչ չէ։ Բայց ուրեմն տեսեք, եթե մենք բոլոր այս նախադրյալները ունենք, հնարավոր չի, որ որևիցե հարաբերություն խափանվի։ Եթե անկեղծ ու ճիշտ պարզ այս հարցանիշները ունենք, հնարավոր չի հարաբերությունները խափանվել, որովհետև հավատը երբեք չես կորցնում դիմացինի նկատմամբ, վստահությունը չես կորցնում, և դրան զուգահեռ միշտ փորձում ես դիմացինի հասկանաս, փորձում ես մտնես իր դրության մեջ, փորձում ես իրան սիրով վերաբերվես, համբերությամբ վերաբերվես, չէ՞։ Ուրեմն, երբ որ հարաբերություն Աստծու հետ ենք մենք սկսում, այստեղ մի քիչ իհարկե տարբեր է, ինչով է տարբեր, որտեղ մենք չենք փորձում իրան։ Նախ մեր հարաբերությունը Աստծու հետ պիտի լինի ամենաառաջինը, առաջնային, դրանից հետո նոր սկսվում են բոլոր մնացած հարաբերությունները, բայց եթե մենք մեր հարաբերության մեջ Աստծու հետ հավատարիմ ենք, աճում ենք, չէ՞, եթե մենք հարաբերության մեջ հավատարիմ ենք, աճում ենք, ճիշտ ենք ընթանում, մեր հարաբերությունները մնացած բոլորի հետ լավ են լինում, մեր կողմից ամենայն դեպս, չէ՞։ Ուրեմն տեսեք, գալիս ենք նորից Աստված պաշտությանը ու տեսնում ենք, որ Քրիստոս մեզի շատ ուղիղ և շատ պարզ պատվիրան է տալիս, ասում է, հոգի է Աստված և նրա երկրպագունները պետք է հոգով և ճշմարտությամբ երկրպագեն նրան։ Ուրեմն, եթե հետևենք այս տրամաբանությանը, մեր հարաբերությունները Աստծու հետ, մեր Աստված պաշտությունը հիմնում ենք ճշմարիտ հոգով և ճշմարտությամբ։ Հոգու հակառակը ո՞րն է։ Մարմինը, մարմինը, նյութը, նյութը։ Ճշմարտության հակառակը ո՞րն է։ Չէ՞։ Տեսեք ինչ հետաքրքիր բան կա, գուցե երբեք նկատած չլինեք, բայց շատ դա նշանակում է, որ ճիշտ և ճշմարիտ հարաբերությունների հակառակ կա նաև սխալ հարաբերություն, ու ոչ թե մարդկանց մեջ, այլ Աստծու հետ։ Ուրեմն տեսեք Պողոս Առաքյալը ինչ է ասում, եթե մեկն այլ բան ներություն, եթե մեկն այլ բան ուսուցանի և չանսա մեր Տեր Քրիստոսի ողջամիտ խոսքեր և այն վարդապետության, որ աստվածպաշտության համապատասխան է, այդպիսին գորոզամիտ է և ոչինչ չգիտի, այլ բռնված է հակառակության խոսքերով և խնդիրներ առաջացնելու հիվանդության, որոնցից առաջ են գալի նախանձ, կռիվ, հայհոյություններ, չար կասկածներ, խարդախություններ, մտքով ապականված և ճշմարտությունից հեռացած մարդկանց միջև, որոնք շահի աղբյուր են համարում, ինչը Աստված պաշտությունը, մարդիկ կան, որ Աստված պաշտությունը շահի աղբյուր են համարում, բայց դու այդպիսիններից հեռու պահիր քեզ, Տիմոթեոսին է ասում, հասկանում եք, սխալ Աստված պաշտությունը վտանգը այն է, որ մենք ոչ միայն մեզ ենք վնասում, այլ վնասում ենք դիմացինին։ Հիմա ինձ փորձեք բացատրել, սխալ կամ վտանգ, այս
ոնց ասում ինքը, ապրում են համարում Աստված պաշտությունը, Շահի ապրում են համարում։ Պետ։ Այո։ Ես հենց դրան էին, ուզում եմ որպեսի դուք ասեք, Շահը ինչ է, Շահը ոնց է արտահայտվում։ Դրան։ Ինչ տեսակ են, որ ձեր շահը լինի, ի վերջո ձեր շահը նրան է գնում, որ ձեր բարվոքությունը ապահովի։ Հիմնականում բարվոքությունը ապահովվում է դրամի միջոցով։ Եթե փրկություն չէ, դրամի։ Աշուշ, չէ՞։ Ուրեմն Աստված սխալ, Աստված պաշտություն կա։ Եվ մարդիկ հոգևոր շահը ուրիշ է, ձեր մեր հոգևոր միակ հոգևոր շահը, որտեղից որ մենք կարող ենք, դա Աստծո կողմից է։ Մենք Աստծո պաշտում դիպեն հոգևորը։ Չէ, մեկ Աստծո պաշտում, ես հիմա տեսեք, օրինակ եմ ձեզ բերում։ Սխալ Աստծո պաշտում, Աստծո պաշտությունը, որը որ շահ է, ու շահ է մետապնդում։ Օրինակը սա է։ Ես գալիս եմ, բոլորին սիրով վերաբերվում եմ, բոլորին շատ քնքուշ հոգատարություն եմ անում, դրավից այսօր առավոտ օրինակները բերեց, չէ՞, առաքինության գործեր եմ ցուցաբերում ձեզ, բայց ես դրա հետևը ձեզանից ինչ-որ բան եմ ակնկալում, ես ձեզի հոգևոր սնունդ եմ տալիս, ես ձեր համար Bible study կանեմ, օքեյ, ես ձեր համար կգամ մեքենայով, ձեզի կտանեմ եկեղեցի, բայց ակնկալիք ունես, բայց ես հետո, եթե ոչ վաղը, գոնե մի շաբաթ հետո, մեկ ամիս հետո, մեկ տարի հետո, ես ձեզանից ինչ-որ բան եմ սպասելու, ես ուզում եմ, սպասում եմ, որտեղ ես դա չեմ անում, չէ, չէ, բացասական, անշուշտ, դա շահի հետևից սխալ Աստված պաշտությունը։ Չէ, բայց մենք կարանք ուրիշ ձև դիտարկենք այդ հարցը, օրինակ, հիմա դու, Հայկը, Տեր Ավետիսը և Պաշտոցը, Եվ մյուս բոլոր քահանաները, եպիսկոպոսները, ընդհուպ միջև մեր կաթողիկոս, անում են հոգևոր սնունդ են տալիս, ինչ-որ բան են անում, չարչարվում, իրանց գաղափարն են ներդնում, իրանց ապրած կենսափորձն են ներդնում, որպեսզի ինչի համար։ Ինչի համար։ Իրանց ակնկալիքը ի՞նչն է այդ մարդկանցից, մարդիկ հավատքի կան, փրկվեն։ Անձեղ փրկվեն համար։ Այո, դա ակնկալիք է, բայց դա ինձ շահը չի։ Դուք որպես ինձ հիմա, ես կարամ, չէ համար եմ, դուք որպես ուսուցիչ։ Այսինքն դուք որպես ուսուցիչ, ձեր դերը հիմա, դուք եթե մի բան տակ ակնկալիք չունեք, մեզանից։ Աղոթները։ Այստեղ եթե կարելի է վարել, այստեղ հարցը եսի մեջ է, այսինքն եթե ինչ-որ բան անում եմ և ակնկալիքս իմ համարա, եսիս համարա, անձիս համարա, դրա մասին է խոսքը։ Ես դրա համար է դրական բացական շեշտ։ Եվ որ ես մեկին մի բան տալիս եմ, ակնկալիք ունեմ, որպես հոգևորական մեր ակնկալությունը ես ամեն ինչը անում եք մի բանի համար, Աստուծո առկայության, վերջ, period, այդտեղ վերջացավ։ Բայց եթե շահը, օրինակի համար, ես գալիս եմ, անցյալ անգամները ես Bible Studies ժողովուրդը մի 35 հոգի ունենք, հիմա ունեմ 12 հոգի ընդամենը, ու խոսացի ասի մի բան սխալ եմ անում, չէ, լավ է Տեր այդ, ասում ես գիտեմ, որ մի քիչ հեշտացնեմ, մի քիչ ջիգյարով խոսամ, մի քիչ կապիկություններ անեմ, շատ ավելի մարդ կունենամ, բայց պիտի անեմ, թե չպտի անեմ, օքեյ, ու ինձի բոլորը միաբերան ասացին, չէ Տեր այդ, չպտի անես, ես էլ գիտեմ, որ չպտի անեմ, ուրեմն հիմա ինչ է իմ ակնկալիքը, շատ մարդ ունենամ, կապիկություններ անելով, կներեք ես բառիս համար, թե ունենամ են 12 հոգին, որ ամեն շաբաթ պետքական ու գիտեմ ինչի համար են գալի, ու իմ ակնկալությունը, որ Աստուծո արքայությունն է, իրանց կարողանում եմ փոխանցել։ Չէ, բայց ներողություն Տեր այդ, եթե ձեր ակնկալիքը դա է, որ դուք այդ մարդկանց փրկության համար ինչ-որ գաղափար հոգի ու երանգ ուժ դնեք, ես կարծում եմ, որ եթե անգամ սկզբնական ժամանակաշրջանում ձեր մոտեցումը անգամ 1000 ներողություն, ձեր ասած կապիկության դրսևորման ձևով կլինի, ինչ թվում է դա աննորմալ չի, դաժե այդ ձևով մարդկանց վերել դրան։ Եսի ուրիշ մի հատ խոսակցություն ես հետո կարանք խոսա, չէ, աննորմալ է, դրա համար այսօր 33,000 տարբեր հարանվանություններ կա քրիստոնեական եկեղեցու մեջ, չէ, դրան կատեգորիկ համաձայն չէ, Զարնիկը ինչ-որ բան ասում է, ՏՎ-ի վրա մարդ մգա, երբ որ թարցնեմ այս բենտեկոս չենով մնե քրիստոնյան, Մայքլ Մուրդոք անունով անուն մնե, երբ որ թարցնեմ, ասում արդեգս
ասես, կգարթա, Պետրոս Արաքել ասպես ասավ, Հանա ասպես ասավ, չեմ գիտերի։ Հիմա 100 հոգի 1000 դոլար դոնեյշն թողնե, պիտի օրհնվի, միլիոն պիտի տեղա վրան։ Սա ակնկալությունը դրամական, ատե, ոչ թե հոգևոր վտուղ է, ոչ թե արքայության մասին։ Ձեր բոլոր հարցերի պատասխանը ստուգելու չափանիշը եսն է։ Լավ, եթե անձիդ համարա, եթե եսիդ համարա, ուրեմն սխալ է։ Եթե ակնկալությունը քո համարա, եսիդ համարա, սխալ է։ Հիմա ուրիշ հարց, հիմա վստահ եմ շատերի մոտ հարց կա։ Լավ, բա հոգեորականները ո՞նց են վարձատրվում։ Հա՞։ Աստվածաշունչի խոսքը Սուրբ Գիրք ասում է, որ ձրի ստացար ձրի պիտի տաս։ Այդ պետք է լինի ակնկալությունը հոգևորականի։ Ձրի ստացար ձրի պիտի տաս։ Եվ հետո երկրորդը կա՝ մշակը արժանի է իր վարձքի։ Ուրեմն այսրանք երկուսը, որ իրար կողքի դնում ես, իմ կողմից որպես հոգևորական ձրի եմ ստացել շնորհքը, ձրի պիտի տամ, վերջացավը դա։ Իմանալով որ ինչ որ ավետարանն է ասում, շուշաններին նայեք ու ծտերին նայեք։ Իրանք ով են, այդ են։ Բայց Աստված ամբողջ ուրեմն ապահովում է։ Մշակը արժանի է իր վարձքին։ Ես չեմ մտածում, որ Bible Studies ընենց անեմ, որ 1000 հոգի գա, որ 1000-ը ամեն մեկը մի դոլար էլ տա, շաբաթական 1000 դոլար ահագին փող եմ ստանում։ Okay? Չէ, ես շնորհքը ստացել եմ ձրի, տալիս եմ ձրի։ Աստեղ իմ ակնկալությունը վերջանում է։ Ես վստահություն ունեմ Աստուծո վրա, որ երեխա սոված չի մնալու։ Էսի արդեն երկրորդ ուրեմն բանա, շերտա։ Իմ որպես հոգևորական, կամ որպես ուսուցիչ, որպես վարդապետ, քո ակնկալությունը տեղ վերջանում է։ Շնորհքը ձրի է ստացել, ձրի է տալիս։ Եվ ստուգելու մեզ համար, բոլորիս համար, մենակ հոգևորականի չէ, ամենահեշտ չափանիշը թե քո առաքելությանդ մեջ, քո ծրագրիդ մեջ, քո ուսուցմանդ մեջ ճիշտ աստվածապաշտությունա, ճիշտ առաքելությունա, ճիշտ ուսուցումա, թե չէ, ամենա լավ չափանիշը եսն է։ Եթե եսիդ կամ անձիդ համարա, թե ոչ։ Մշակը եթե իր վարձքը ստանում է որպես վարդապետ, որպես հոգևորական, իր եկեղեցուց, Պողոս Առաքյալը 1000 տեղ ունի, սուրբերին բան արեք, թևուկ թիկունք եղեք, իրանց կարիքները հոգացեք, եկեղեցիների նամակներ ա, չէ՞ գրում, սուրբերի կարիքները հոգացեք, երեցների կարիքները հոգացեք, մի եկեղեցից վերցնում է, դրամը փոխանցում է ուրիշ եկեղեցու սուրբերի, այսինքն սա այնպիսի բան չի, որ նորություն է, բայց հոգևորականի կողմից շնորհքը ձրի ստացավ եւ ձրի ատելու, եւ ամենահեշտ ստուգելու ձևը եսի արգայությունն է, եթե անձին կամ եսի համարա դեր։ Ուրեմն այսօր Տեր Ավետիսը դրա մասին խոսեց, ասեց, երբ որ երեխան ծնվում է, չէ՞, երեխան երբ որ մենք անում ենք ինչ-որ բան, ասենք եթե ես իմ զավակի ինչ-որ բան եմ անում, ես ինչի համար եմ անում դա։ Նույնը ստեղ է, ես երբ որ անում եմ ես երեխու համար, ես չեմ անում, որ հետո ինքը դառնա 20 տարեկան ինձ չանի, թագավորի պես սպահի, չէ՞, իմ նպատակը այն է, որ ինքը մարդ դառնա, լավ, ճշմարիտ, կոնկրետ քրիստոնյա լինի, չէ՞, տիրոջ հետ ճիշտ հարաբերություններ ունենա ու բարվոք կյանք ունենա ապահով, կարողանա ինքը իր համար Տեր կանգնել կամ իր ընտանիքի համար, այդ է մեր նպատակը։ Այս հարցին անդրադառնամ, որտեղ այս հարցը էլի է եղել ինձ, և ցավոք սրտի մեր հավատացյալների մեջ տարածված մոտեցում է, որ Աստված պաշտության կյանք են վարում դժողքի վախից։ Ժողովուրդ, էսի ընենց մի հատ սխալ վիճակ է հավատացյալի համար, որ ուղղակի մենք մեզ այդ վիճակի մեջ իրավունք չունենք դնելու, որտեղ այսօր առավոտը ասեցի, չէ՞, այն ծայրահեղ զղջման մասի,
քեզի էսի կարա շատ հեշտությամբ անհուսության մեջ գցի։ Մենք ոչ թե դժողքի վախից պետք է աստվածապաշտ լինենք, այլ Քրիստոսի սիրուց պիտի աստվածապաշտ լինենք։ Մեզի այդ սերն է, որ հիմքն է։ Եվ ես շատ մեծ դժվարություն եմ ունեցել, օրինակ, չեմ ասի ովքեր էին, բայց երկու հոգու հետ երկար զրույց եմ ունեցել, որ ասում են, չէ, պետք է մարդուն ասես, որ դժողքը կգնաս, եթե սենց չանես։ Սխալ է։ Ոնց որ առավոտը ասեցինք, հոգուց բխած արտահայտություն է, սա քո առաքինությունից, քո վիճակից, հոգեկան այդ նորոգված վիճակից այդ բխած արտահայտությունն է, որ սիրո վրա է հիմնված։ Եվ այդ սերը Աստուծո մասնիկ է մեր մեջ, Աստուծո ներկայությունն է մեր մեջ։ Մենք վախի պետքությունը չունենք։ Շատ անգամ երկյուղը, Աստուծո երկյուղը խառնում ենք մենք դժողքի վախի հետ։ Այտենց չի, երկյուղը վախ չի։ Երկյուղը վախի, հարգանքի ու սիրո մի հատ ինչ-որ միասին վերցրած արտահայտությունը, որ շատ տարբեր է վախից, վախը չի։ Ուրեմն հանկարծ մենք մեզ չդնենք այս դժողքի վախի մեջ, որովհետև մեզի ոչ թե ասում են լավ եղի, որ դժողք չգնաս, այլ ասում են օրինակը քեզ տրվեց, առաքինի եղի, որովհետև դու Աստուծո պատկերն ես կրում, դու Աստուծո սիրո արդյունք ես, եւ այդ նույն սիրո որպես արտահայտություն դու էլ պիտի նվիրվես Աստուծո, ինչպես որ Աստված նվիրվեց քեզի, եւ վերջը քո վարձքդ արքայությունն է։ Դժողքի մասին խոսք չկա։ Հիմա մենք մեզի չվախացնենք դժողքով, ցավոք սրտի մեր հավատացյալի մեջ շատ տարածված է այս սխալը։ Ժողովուրդ ջան, շարունակենք Աստված պաշտությունին վերադառնալով, եւ ուզում եմ մի համարել կարդամ, որը որ Պողոս Առաքյալը նորից Տիմոթեոսին ա գրում։ Տիմոթեոսին, Տիմոթեոս Սուրբ Տիմոթեոս։ Ուրեմն ինքը երեց էր, բավական երիտասարդ, բայց երեց էր արդեն, երեց ասելով եպիսկոպոս էր։ Բայց այդքանով հանդերձ եզակի մարդկանցից ա, ու Պողոս Առաքյալը շարունակում ա թելադրությունն էլ կամ ոչ թե թելադրություն, այլ ուղղություն ա փորձում տալ, փորձում ա օգնի ինչ-որ բանում, սիրով միշտ։ Ու այստեղ տեսեք, գրում ա. իսկ ովքեր հարստանալ են ուզում, ընկնում են փորձության, որոգայթի և բազում անմիտ ու վնասակար ցանկությունների մեջ, որոնք ընկղմում տանում են մարդկանց դեպի կործանում և դեպի կորուստ, որովհետև բոլոր չարիքների արմատը փողասիրությունն է, շահը, չէ՞, որին ոմանք ձգտելով մոլորվեցին հավատից և իրենք իրենց գցեցին բազում ցավերի մեջ։ Իսկ դու ով մարդ, ու խնդրում եմ, հիմա իմ օրինակից եմ էլի, ժամանակ ա եղել, շրջանը ա եղել մոտս, երբ որ Աստվածաշունչը կարդում եք կամ Աստծո խոսքը, միշտ փորձում են ինչ-որ ուրիշ մարդկանց վերագրել ես բառեր, էլի, այն պահը, որտեղ որ Առաքյալը ինչ-որ լավ բան էր ասում, փորձում է, այս ես եմ, այսի մասն ա խոսում, երբ որ ասում էր մի բան բասեք Եվան, էսի, էս ինչն ա, էսի, տեսնում ես, սա հիմա բոլորի մասին գրել ա Առաքյալը, բայց իրականում ամեն ինչ ինձ ա վերագրվում, սա հիմա երբ որ այս մասը կարդամ, խնդրում եմ, ձեզ վերագրեք, ու ինչ ա ասում, իսկ դու ով մարդ, ոչ թե Տիմոթեոսը, մենք, ով մարդ Աստծո, փախիր այդ բաներից և գնա արդարության, Աստված պաշտության, հավատի, սիրո, համբերության և հեզության հետևից։ Հետաքրքիր չէ՞, նույն բառերը ինչ-որ Պետրոս Առաքյալն ա օգտագործում, բոլորը իրար հետ։ Հավատի բարի մարդը մղիր և պինդ կարչիր հավիտենական կյանքից, որին կանչվեցիր և բարի դավանություն դավանեցիր բազում վկաների առաջ։ Մեր ժառանգությունը ոչ թե ժողքն է, ինչի է նոր, որ խոսում ենք, այլ հավիտենական կյանքն է մեր ժառանգությունը, բայց միայն թե մենք պետք է ամուր կարչենք և հավատի մարդը անընդհատ պիտի մղենք, անընդհատ, անդադար, միշտ հիշեք եսի, եթե որևիցե շրջան կա ձեր կյանքում, որ մտածեք թե ես ինչ երաների վիճակում եմ, վայ Աստված ջան, ես ինչ խաղաղ եմ ապրում, ես ինչ լավ է, իմացեք, ինչ-որ մի բան չի։ Եթե փորձություն չունեք ձեր կյանքում, որից է դժվարություն, որից է խանգարումա ձեր հոգևոր աճի մեջ քայլ դնեք առաջ, ուրեմն մի բան չի։ Ուրեմն կողորտը մեռել են, չգիտենք։ Ուրեմն տեսեք, նախ, հետո Մաթեոսի մեջ Քրիստոսը այստեղ հետ ասում, ինչ է, Միլենային ուզում է հարցը պատասխանի, որովհետև ի վերջո սրան է գալու։ Դեր ասում են, նախ խնդրեցեք Աստծո արքայությունը և նրա արդարությունը, և այդ բոլորը Աստված ձեզ ավելիով կտա։ Այսինքն, Աստված պաշտությունը, եթե մեր մոտ ճիշտ է,
եթե մեր առաջնային նպատակը Աստված է մեր հարաբերության մեջ, այն մնացած ամեն ինչը ոնց որ ասացի, ինքնըստինքյան լինելու է։ Կարող է հարստություններ չլինեն, բայց երանելի կյանք կլինի։ Վստահեցնում եմ ձեզ։ Կարող է այս կյանքում չլինի, բայց վստահ մյուս կյանքում կլինի։ Չէ՞։ Ուստեղ ուզեմ ձեր ուշադրություն դնեմ, կարող որ ասում եմ, նախ խնդրեցեք Աստծո արքայությունը, նրա արդարությունը եւ այդ բոլոր Աստված ձեզ ավելիով կտա։ Երբ որ Քրիստոսին են մոտենում փարիսեցիները, ասում են Վարդապետ, օրենքի մեջ ո՞ր պատվիրանն է մեծ։ Քրիստոս ասում է. Պիտի սիրես քո Տեր Աստվածը քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով եւ քո ամբողջ մտքով։ Գիտություն, ճանաչողություն, այսօր հայկը ասեց։ Այս է մեծը եւ առաջին պատվիրանը, եւ երկրորդը սրան նման է. Պիտի սիրես քո ընկերոջը, ինչպես քո անձը։ Այս երկու պատվիրաններից են կախված ամբողջ օրենքը եւ մարգարեները։ Համել կարող են կապել Տեր Ավետիսի խոսքի հետ այստեղ։ Տեսեք, ժողովուրդ ջան, երբ որ Տիրոջ հետ մենք հարաբերություն ենք հիմնում, սկսում, այդ հարաբերությունը այդտեղ չի մնում, չի ճահճանում։ Այդ հարաբերությունների մեջ պետք է առաջ գնանք։ Այդ առաջ գնալը կոչվում մտերմություն ասում են։ Այդ մտերմությունը ո՞նց ենք հաստատում։ Աղոթքով, չէ՞, խոսելով Աստծո, Աստվածաշունչը, գիրքը կարդալով, սերտողություններով, եկեղեցի գնալով եւ խորհուրդների մասնակցելով, պարտադիր խորհուրդների մասնակցելով, որովհետեւ հարաբերությունը մարդկանց ոչ միայն խոսակցական է, այլև շփում ապետ, հարաբերությունը։ Գիտեք, պետք է ընկալենք իրար, չէ՞, բոլոր մեր զգայարաններով, տեսողություն, լսողություն եւ այլն։ Նույնը խորհուրդներն են եկեղեցում, երբ որ մենք գնում ենք, չէ՞, մեր բոլոր մեր մարմինն է առնչվում Աստծու հետ։ Մենք հաղորդությունը երբ որ վերցնում ենք, մենք հարաբերություն ենք հաստատում Աստծու հետ, չէ՞։ Երբ որ մենք խումբը, հոտը առնում ենք, մեր մոտ Աստուծո, մեր եկեղեցու այդ էությունը մեր մեջ է մտնում, չէ՞, մեր աղոթքների խորհուրդն է, չէ՞, խումբը, հասկանում եք։ Ուրեմն տեսեք, այստեղ երբ որ Քրիստոսը ասում է, պիտի սիրես քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով եւ քո ամբողջ մտքով, սա մեր հարաբերությունն է Աստծո հետ։ Բայց հետաքրքիր է, որ երկրորդը սրա նման պատվիրան, այս է մեծը եւ առաջին պատվիրանը, եւ երկրորդը սրա նման, պիտի սիրես քո ընկերոջը, ինչպես քո անձը, այս երկու պատվիրաններից սիրես քո ընկերոջը, ինչպես քո անձը։ Տեսեք, Աստված պաշտությունից հետո կհիշեք, որն է գալի, Մարկոսը ինչ պիտի խոսա։ Եղբայր սիրություն։ Աստված պաշտություն, եղբայր սիրություն։ Քրիստոսը ասում է։ Հոդակապը չեք ասում, որ եղբայրասիրություն կամ Աստվածապաշտություն։ Սենց էլ կարանք։ Ուրեմն տեսեք, Աստվածապաշտություն, եղբայրասիրություն, հետևանքը։ Քրիստոս ինչ ասում, պիտի սիրես քո Տեր Աստծուն, քո հարաբերությունը Աստծո հետ, Աստված պաշտությունը պիտի հիմնես, եւ սրա նման մյուս պատվիրանը եղբորը սիրելը, եղբայրասիրությունը։ Եթե արդեն դրա մասին կթողեմ Մարկոսը խոսի, ու վերջում ուզեմ սա կարդամ, նորից կարդանք, որ Պողոս առաքյալը սա մեզ ա ուղում, տեսեք ինչ ասում. Արդ ամենից առաջ աղաչում եմ աղոթք անել, խնդրել, պաղատել, գողություն մատուցել բոլոր մարդկանց համար, մանավանդ թագավորների եւ բոլոր իշխանավորների համար, որպեսի խաղաղությամբ եւ հանդարտությամբ վարենք մեր կյանքը կատարյալ Աստված պաշտությամբ եւ սրբությամբ, այդ է բարին եւ ընդունելին մեր փրկչի Աստծու առաջ։ Կատարյալ Աստված պաշտությամբ պիտի հասնենք և կատարյալ սրբությամբ։ Նորից այսօր խոսվեց դրա մասին, որն է Քրիստոսի կատարյալ հասակը։ Այսքանով։ Ամեն։